Արմյուզի եթերում երեկոյան լուրերն են Աբրահամ Գասպարյանի հետ։ Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, մինչև օրվա գլխավոր նորությանն անդրադառնալը միջազգային և հայաստանյան լրահոսի պատերազմական օրագրի վերաբերյալ լուրերը հակիրճ։ Տեղի է ունեցել Հայաստանի անվտանգության խորհրդի արտահերթ նիստ, քննարկվել են ադրբեջանա-թուրքական ահաբեկչական ագրեսիային դիմագրավելու ուղղությամբ գործողություններն ու հետագա քայլերը։ Հայաստանի ազգային հերոս կապիտան Ռուբեն Սանամյանը ողջ և առողջ է, փայլուն կատարում է իր առջև դրված մարտական խնդիրները։ Պաշտպանության նախարարությունը հերքում է Սանամյանի զոհվելու մասին Ադրբեջանի հայտարարությունը։ Պաշտպանության բանակը հայտնել է, որ թշնամին խփել է հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված հոսպիտալներից մեկը, որտեղ բուժվում են նաև քաղաքացիական անձինք։ Վարդենիսում ադրբեջանական անօդաչուի հարվածից տուժել է 14 տարեկան երեխա, նա հոսպիտալացվել է, վիճակը ծանր է։ Ադրբեջանի վարածհայատյաց քաղաքականության վերաբերյալ Եվրոպական դատարանի պատմական վճիռն արդեն վերջնական է և անբեկանելի։ Վճիռի կատարումը պահանջելու է, որ Ադրբեջանը պատժի սեփական մարդասպանին և դադարեցնի հայերի նկատմամբ ռասիստական քաղաքականությունը, գրել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում դիմումատուների շահերի ներկայացուցիչ Սիրանուշ Սահակյանը։ Ադրբեջանն ունի 5489 սպանված, թշնամին կորցրել է 176 անօդաչու, 16 ուղղաթիռ, 19 օդանավ, 541 զրահատեխնիկա և 4 տոս։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ ադրբեջանական զինուժը ռմբակոծել է Հայաստանում մարտական հերթապահություն կատարող մարտական տեխնիկա։ Այսուհետև Հայաստանի զինված ուժերն իրեն իրավունք է վերապահում հարվածել Ադրբեջանում գտնվող ցանկացած ռազմական օբյեկտի։ Ռուսաստանի նախագահի մամուլիկ հարտուղար Պեսկովը հայտարարել է, որ ռուս զինվորականները ստուգում են Ադրբեջանի Հայաստանի տարածքին հարվածելու տեղեկությունը։ Ֆրանսիայի խորհրդարանը ներկայացվել Արցախի հանրապետությունը ճանաչելու օրինագիծ, հայտնել է Հայաստանի պետական հետաքրքրություններ ֆոնդի գործադիր տնօրեն Դավիթ Փափազյանը։ ՌԻԱ Նովոստին հայտնել է, որ Սիրիայից վարձկանների նոր խումբը պատրաստվում է մեկնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի։ Ուկրաինան Թուրքիայի հետ կստորագրի ռազմական գործակցության համաձայնագիր։ Կորոնավիրուսի պատճառով դպրոցական արձակուրդը կմեկնարկի հոկտեմբերի 15-ին, կդադարեցվեն մանկապարտեզների, արվեստի, երաժշտական դպրոցների աշխատանքները, բուհերը կանցնեն հեռավար կրթության։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ և այսպես Արայիկ Հարությունյան, Սերգեյ Լավրով, Նիկոլ Փաշինյան։ Այս հերթականությամբ 3 բարձրաստիճան պաշտոնյաներն այսօր խոսեցին պատերազմի դադարեցման, պայմանավորվածությունները պահելու, դրանք խախտող կողմի մեղավորության, հակամարտության կարգավորման մոտ հեռանկարի մասին տարբեր շեշտադրումներով իհարկե։ Արցախի նախագահի ելույթն այս առումով հուսադրող չէր։ Արայիկ Հարությունյանը հաստատեց, որ Արցախում ընթանում է հայրենական պատերազմ, Հայաստանի և Սփյուռքի տղաներին կոչ արեց ֆիզիկապես մասնակցել այս պատերազմին։ Կոչ եմ անում ոչ միայն նյութական, շատ կարևոր է, շնորհակալություն բոլորիդ, նաև ֆիզիկական ձեր մասնակցությունը, մենք դրա կարիքը զգում ենք։ Հետևեց Ռուսաստանի արտգործնախարարի հարցազրույցը։ Դա իհարկե զուգադիպություն էր, նկատի ունեմ Լավրովի հարցազրույցը պայմանավորված չէր Արցախի նախագահի ուղիղ միացմամբ։ Սերգեյ Լավրովը ներկայացրեց առկա վիճակը և թե ինչպես է նա պատկերացնում վիճակի դեէսկալացիան։ Политического регулирования возможно. Լեռնային Ղարաբաղի հարցի քաղաքական կարգավորում հնարավոր է։ Առաջարկները, որոնք մշակել են և շարունակում են մշակել Մինսկի խմբի համանախագահները, մնում են բանակցության սեղանին։ Դա Լեռնային Ղարաբաղի շուրջ շրջանների աստիճանաբար ազատումն է, ապահովելով Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխիքները և նախքան կորոշվի Ղարաբաղի վերջնական կարգավիճակը, ապահովելով Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միջև հուսալի կապը։ Վերջին ժամանակները քննարկվող բոլոր պայմանավորվածությունները ենթադրում էին առաջին փուլում 5 շրջանների ազատում, մյուս 2 շրջանները պահպանելով երկրորդ փուլի համար։ Լավրովի ելույթից հետո խոսեց մեր երկրի վարչապետը Նիկոլ Փաշինյանն ընդգծեց, որ Արցախի կարգավորման վերաբերյալ բանակցության չկայացումը, ընդհատումը կամ առհասարակ երկխոսության բացակայությունը պայմանավորված է հանգամանքով, որ Ադրբեջանն անընդունելի նախապայմաններով է խոսել և խոսում հայկական կողմի հետ։
Այդ պահանջի էությունը հետևյալն էր. անհապաղ Ադրբեջանին հանձնել 7 տարածքներից 5-ը, ներկայացնել մնացյալ 2 տարածքները հանձնելու կոնկրետ ժամանակացույց եւ արձանագրել, որ Լեռնային Ղարաբաղի որևէ կարգավիճակ պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Ընդ որում, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտումը որևէ պատճառահետևանքային կապի մեջ չպիտի լիներ տարածքների հանձնման process-ի հետ։ Այսինքն, տարածքներ պիտի հանձնվեն ոչ թե կարգավիճակի, այլ խաղաղության դիմաց։ Հակառակ դեպքում Ադրբեջանը սպառնում էր պատերազմով լուծել հարցը։ Հետագայում դեռ կքննարկենք ստեղծված վիճակի բոլոր բաղադրիչները, տարածքներ, խաղաղության նախապայմաններ, կարգավորման վերաբերյալ կողմերի տեսլականներ, ռեալպոլիտիկ։ Կվերհիշենք, թե որ պետության, որ ղեկավարի ոչ ռացիոնալ, անպատասխանատու, ապակառուցողական մոտեցումները դարձան պատերազմի շարժառիթ, թե բոլորիս համար էլ ակնհայտ է, որ պատճառը Ադրբեջանի ասիմետրիկ պահանջներն են։ Նայենք քարտեզին, որպեսզի ավելի լավ պատկերացնենք կողմերի պահանջները։ Սա Լեռնային Ղարաբաղի Արցախ Հանրապետության Սահմանադրության 176-րդ հոդվածով նաև ամրագրված այն տարածքներ են, որոնք փաստացի գտնվում են իր իրավազորության տակ եւ Արցախի ինքնիշխանությունը տարածվում է այս տարածքների վրա, խոսքը մոտ 12000 քառակուսի կիլոմետր տարածքի մասին է։ Եթե մի պահ վերհիշենք պատմությունը, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի կարգավիճակը, ինչպես նաև Շահումյանի շրջանի, խոսքը 4400 քառակուսի կիլոմետրի մասին է, այն ժամանակ 5 շրջան էր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, Շուշի, Ասկերանի շրջան, Մարտունի, Մարտակերտ եւ Հադրութ։ 92-94 թվականների պատերազմական գործողությունների արդյունքը եղավ այն, որ Արցախի Սահմանադրությամբ, որով հետագայում նաև ամրագրվեցին այս մնացած տարածքները, հիմա Ադրբեջանը ինչ է ասում իր նախապայմաններով, ասում է, ես կտամ ձեզ հնարավորություն պատերազմական գործողություններ չվերսկսելու, եթե ինձ վերադարձնեք 7 շրջաններ, 5 գումարած 2 ձևաչափով, սկզբնական շրջանում 5 շրջան, հետագայում 2 շրջան, խոսքը հիմնականում այս Բերձորի շրջանից ներքև ընկած դեպի արևելք եւ այս տարածքներում ենք նում, այստեղ բնականաբար այստեղ Ադրբեջանն է, իսկ 2 շրջանները խոսքը վերաբերում է Քարվաճարին եւ Բերձոր կենտրոններով Քաշաթաղի շրջանին եւ Քարվաճարի շրջանին։ Հաջորդ սահիկը, որ նայենք, կպատկերացնենք արդեն ադրբեջանական քարտեզում ինչպես է պատկերված այդ ամբողջը։ Սա Եվս մեկ անգամ հիշեցնեմ, ադրբեջանական կողմի հրատարակած քարտեզներ են, որ իրենք ինչպես են պատկերացնում։ Տեսեք, այստեղ Կուբատլուի շրջան, Զանգելան, Ջաբրայիլ, Ֆիզուլի, ինչպես նաև Աղդամի շրջան, խոսքը նախնական այս 5 շրջաններին է վերաբերում, հետագայում Լաչին եւ Քելբաջար այս 2 շրջանները։ Ուշագրավ մեկ կարևոր փաստ եմ ուզում արձանագրել Ադրբեջանի վարչական շրջանները 59 են թվով։ Ադրբեջանը պահանջում է ճակերտավոր հայկական կողմից վերադարձնել 7 շրջանները։ 7 շրջանները չեն վերաբերում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզին, սա շատ կարևոր հանգամանք է, այլ 91-94 թվականների ընթացքում պատերազմական գործողությունների հետևանքով Ադրբեջանի վերահսկողությունից դուրս եկած տարածքներն է վերաբերում, դարձյալ ասում եմ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի շրջապատող շրջաններին է վերաբերում։ Բանակցությունը այլընտրանք չունի, մեկ է, ով ինչ պայման ուզում է առաջ քաշել, ում մտքով ֆուտուրիստական ինչ ծրագիր էլ անցնի, մեկ է, պատերազմը շարունակվելու է բանակցությունների սեղանի շուրջ, այսինքն քննարկումները անխուսափելի են։ Որքան շուտ հասկանա Ադրբեջանը եւ նրա հոգեվոր հայր եւ հովանավոր Թուրքիան, այդքան քիչ կլինեն կողմերի կորուստները։ Պատերազմից հետո մեկ է, կողմերը, ինչպես նշեցի, պիտի նստեն բանակցային սեղանի շուրջ, բայց արդեն թույլ, գուցե եւ հյուծված։ Հակամարտող կողմերն ուզում են գնալ արժանապատիվ խաղաղության, յուրաքանչյուրն այստեղ ունի իր պատկերացումը։ Վարչապետի այսօրվա ելույթում ուշագրավ մի պատմական փաստ ֆիքսեցինք, երբ
Նիկոլ Փաշինյանը խոսեց տարածաշրջանում նոր Հիտլերի ստեղծման վտանգի մասին, որը կարող է սպառնալ ամբողջ գլոբալ անվտանգությանը։ Սա իհարկե անընդունելի լինելով մեզ համար շատ նման է 1938 թվականի Մյունխենյան համաձայնությանը, երբ իբր հանուն խաղաղության եվրոպական մի շարք տերություններ Գերմանիային զիջեցին Չեխոսլովակիան։ Իսկ թե ինչ եղավ հետո, գիտեք բոլորդ։ Եվ հիմա հարցը հետևյալն է. արդյոք աշխարհը թույլ է տալու մի նոր Հիտլերի ձևավորումը այս անգամ փոքր Ասիայում։ 1945 թվական դեկտեմբեր, Նյուրնբերգ։ Դատավորը հարցնում է երրորդ Ռայխի գլխավոր շտաբի պետ Վիլհելմ Կեյտելին. Արդյոք Գերմանիան կհարձակվեր Չեխոսլովակիայի վրա, եթե տերություններն աջակցեին վերջինին։ Պատասխան. իհարկե ոչ, մենք ռազմական առումով դեռ այդքան էլ հզոր չէինք։ Մյունխենյան համաձայնագրով ցանկանում էինք Ռուսաստանին վռնդել Եվրոպայից, ժամանակ շահել եւ ավարտել Գերմանիայի սպառազինումը։ Մեջբերման ավարտել։ Վարչապետ Փաշինյանի այլաբանությունը շատ խորհրդանշական է։ Դիվանագիտական եւ ռազմաքաղաքական մի քանի դերակատարի է ակնարկում։ Հստակորեն ընդգծում, որ եթե աշխարհը հապաղի Չարքելակի Էրդողանի, Ալիևի եւ տերորիստների սեղմակը վաղը ուշ է լինելու։ Թուրքական ֆաշիզմի գծերը հայտնի են։ Մնում է ճշտել եւ ամրագրել։ Կհանդուրժի աշխարհը հարավային Կովկասում ձևավորված այս իրողությունը։ Կձևավորվի հակահաբեկչական լայն համախոհություն կամ կոալիցիա։ Կկարողանան գերտերությունները համաձայնեցնել եւ արտիկուլացնել իրենց շահերը այստեղ։ Այդ ամենի համար առաջին հերթին անհրաժեշտ է ստիպել Ադրբեջանին դադարեցնել կրակը, խաղաղ բնակչության ռմբակոծումը, վերադառնալ բանակցային սեղան։ Այլ ընտրանքը, կասեմ լատիներեն, casus belli, ընդ որում, կոնֆլիկտը արտահանվելու է, չի սահմանափակվելու մեր տարածաշրջանով։ Ադրբեջանը կրակեց, հրթիռակոծեց ու ռմբակոծեց Արցախի խաղաղ բնակավայրերը, երեխաներին ու կանանց, տարեցներին ու հիվանդներին առաջինը տարհանեցինք։ Թշնամու կրակից փրկվելով արցախցի մի խումբ երեխաներ ու կանայք ժամանակավորապես տեղափոխվել են Լոռի։ Այստեղ նրանց համար ապահով տանիք է ապահովել հայրենիք հիմնադրամը, ապահովելով սնունդ, հանդերձանք, մնալու պարագաներ։ Արցախցի մեր հայրենակիցները որևէ խնդիր չունեն, խնամքը տեղը տեղին, ուշադրությունը նույնպես, նույնիսկ ծնունդներն են նշում ժամանակավոր կեցավայրում։ Ճիշտ է, ոչ պերճաշուկ, բայց այդուհանդերձ ապահով մթնոլորտում։ Միակ խնդիրը տնից եւ արմատից հեռու լինելն է։ Վերադարձի օրերն են հաշվում։ Լոռու գուգարք ճամբարում են մեկտեղվել տասնյակ պատմություններ, փշաքաղվելու աստիճանի հուզիչ, բայց եւ հաղթական նոտայով։ Մեր ռեպորտաժի հերոսներից մեկը 20-ամյա Սուսաննան է, որն իր սիրած տղայի հետ ամիսներ հետո Սուրբ խորանի վրա միմյանց ծառայելու, նվիրվելու եւ ընտանիք կազմելու երթում պիտի տային Շուշիի Ղազանչեցոց Սուրբ ամենափրկիչ տաճարում։ Մյուսն էլ որդիներին է թողել Արցախում։ Երրորդ ունի այլ պատմություն, հուշ եւ հիշատակ։ Մի խոսքով, տնից մի քանի 100 կիլոմետր հեռավորության վրա են, բայց մտքով, սրտով ու հոգով Արցախում են, ինչպես աշխարհի բոլոր հայերը։ Հասմիկ Առաքելյան, հայրենիքը տանիք Արցախի երեխաներին։ Գուգարք ճամբարի աշխուժանցու դարձը երբեմն ընդհատում է սառը լռությունը։ Մեկը տատիկին է թողել Արցախում, մյուսը հայրիկին ու պապիկին, մյուսն էլ կարոտել է իրենց տունն ու ում պատահի պատմում վերջին անգամ լսած տարօրինակ ձայների մասին։ Առավոտը արթնացանք, տեսանք դմդմփոց է գալիս։ Պապան ասաց իջնեմ քաղաք, տեսնամ ինչ է եղել։ Ինքը որ իջավ, դմդմփոցը ավելի արագացավ, հետո մենք մաման ասեց հագնվեք։ Երեխաներն անհոգ խաղում են, իսկ մեծահասակները հեռախոսները ձեռքին ամեն րոպե լուրի են սպասում, որ ինչ-որ մեկը կասի, պատրաստվեք, վերադառնում ենք տուն։ Գիշերվա ընթացքում արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում հարաբերական կայուն լարվածությունը մնացել է անփոփոխ։ Пушка кա։
Արցախցի սիրահար զույգի լուսանկարն է։ Սուսաննան ու Սուրենը 5 ամսից պիտի ամուսնանան, ապրիլի 12-ին։ Ինքը ինձ ասում է բալաս։ Ամենից շատ աղջնակն այս բառն է կարոտել։ Արդեն մի քանի շաբաթ է չեն տեսնվել։ Սուրենը սահմանին կռիվ է տալիս։ Ինքը հպարտանում, ուրախանում է։ Գիտի հաղթանակին այլ տարբերակ չկա, բայց միևնույն է, սիրտը պայթում է անհանգստությունից, ժպտում է, թեև ուռած աչքերը մատնում են, թաքուն արտասվել է։ Սենց ամբողջ օր մտածում ենք, ու սենց ընկերներով հարց փորձ ենք անում, ես մեկը զանգել է, այն մեկը զանգել է, լավա սաղ, տենց էլի։ Սուսաննայի աչքին ոչինչ չի երևում, նույնիսկ այդքան երազած հարսի շորը, ասում է կարևորը իր նշանածն ու, որ բոլոր զինվորներն անփորձանք լինեն։ Ուզում եմ, որ ամեն ինչ լավ լինի, իրանք շուտ գան, եւ զոհեր չլինեն, որովհետեւ ամեն մի զոհի հետ չգիտենք, մանավանդ որ ճանաչվում եք այդ զոհին, շատ վատ է տանում։ Աղջնակի փխրուն սիրտը հուզվել է տեսնելով Շուշիի խոցված Ղազանչեցոց տաճարը, պսակադրությունն այնտեղ պիտի լիներ։ Ասում է, բայց ոչինչ արծաթե հարսանիքին այնտեղ օրհնություն կստանան։ Վերականգնումից հետո, իսկ իր զինվորին անկախ իրենից տեսախցիկի առջև սեր խոստովանեց։ Չէ, սիրում եմ, չեմ կարող ասել։ Սուսաննայի մայրն էլ դրսում թերթում է Սուրբ Ամենափրկչի լուսանկարները, իրենք հենց Շուշիից են։ Այդ եկեղեցին հենց մին ուրիշ որ ասում են ինչքան էլ ծանրաբերված մտնես այնտեղ, մին ուրիշ տեսակ հանգիստ դուրս ես գալիս էլ այդտեղից։ Ոնց որ միշտ մենք ասում ենք Շուշիում ասում ենք մեր հարսիկն է։ Նենց սիրուն է, որ ոնց որ հարսի շոր հակած դարձ լինեն այնտեղ։ Ցավ ենք ապրում։ Ասում եմ, ավելի լավ է մի քանի ուրիշ տեղ խփեին, քանդեին, խաստե եկեղեցի վրա խփեին։ Արուստամյանների և մի քանի տասնյակ այլ ընտանիքների համար հայրենիք հիմնադրամը հոգացել է, որ որևէ բանի կարիք չունենան տնից տեղից կտրված։ Մոտ 2 շաբաթ է նրանք լոռիում են, բայց պնդում են, հոգին Արցախում է։ Ես չէի ուզեցել գամ, այս աղջիկները ասացին, մեկ քեզ չեք թողնի գնա, աղջիկները, ասացի մեկ քեզ չեք թողնի գնա։ Հարսները, աղջիկներս, թորներս չեք թողնի, շեմ ասացա, դե լավ ինչ ասեմ։ Նովելատատի ամուսինն ու որդիներն Արցախում են, պնդում է, ինքն էլ պիտի հիմա այնտեղ լիներ։ Թորները շեղում են ուշադրությունը, բայց միևնույն է մտքով Մարտունիի իր տանն է։ 2 օր առաջ քեռուս թորը զոհվեց։ Ոչ մեկը յուրան քույրերը հարսլող էստեղ են, ոչ մեկը չեն գնացել, չեն կարողացել հաջողել իրենց եղբորը յուրան ամուսնուն թողարկավորին։ Գուգարքի բնակիչներից շատերն օրեր առաջ են ծանոթացել ու միանգամից հարազատ դարձել։ Հիմա թե նովելատատին, թե մյուսներին փորձում է ուրախացնել փոքրիկ Տիգրանը։ Հոլի պես պտտվում է բակում, չարաճճիություններ անում, նաև փորձում դաշնամուր նվագել։ Տխրել չկա։ Հասմիկ Առաքելյան, Սերյան Վանցյան, Արմյուզ։ Արմյուզը շարունակում է հետևել իրադարձությունների զարգացմանը, մնացեք մեզ հետ, պին դեղիք։